Բարի լույս, սիրելիներ։ Այսօր հոգևոր նախաճաշ չէ, այսօր շնորհակալական խոսք է, որ կուզեմ ուղղել յուրաքանչյուր մեկին։ 2 տարի առաջ որոշեցի, որ պետք է հոգևոր նախաճաշ հաղորդաշարը լինի YouTube-յան ալիքով, ինչպես նաև Facebook-ով, Instagram-ով, որը իմ կողմից փոքրիկ ներդրում է ձեր հոգևոր կյանքին, որպես քարոզչության մի փոքրիկ ակնարկ կարելի ասել, ոչ թե ամբողջական քարոզչություն։ Եվ սա սեփական նախաձեռնություն է, սեփական ուժերով, որևէ թիմ չի աշխատում։ Ես ձեզ վստահաբար ասում եմ, որ այս նկարահանումների ընթացքում ինձ օգնում է միայն իմ սանիկը, Արմենը, որի համար նախ եւ առաջ շնորհակալություն եմ հայտնում իրեն, եւ երկրորդը իհարկե շնորհակալություն եմ հայտնում ձեզ բոլորին։ Հոգևոր էջերը, գիտեք, սոցցանցերում դժվար են առաջ գնում։ Մի քիչ-քիչ է ավելի դիտողականությունը, բայց այսօր ուրախություն ունեմ ձեզ հետ կիսելու, որովհետև այլևս, ինչպես տեսնում եք, 10,000 հետևորդը անցավ YouTube-ի եւ սա ինձ համար ուրախություն է։ Գիտեմ, պիտի ասեք մարդիկ կան, որ 100,000 ունեն, 1 միլիոն ունեն եւ այլն եւ այլն, բայց 10,000 ինձ համար էլ ուրախություն է, որովհետև սա իմ նախասիրությունն է։ Սա իմ քահանայական ծառայությանը զուգահեռ մի գործողություն է, որով ես ինքս բավարարություն եմ ստանում։ Եվ այս նախասիրության մեջ ես ուրախ եմ, որ 10,000 հետևորդ իմ YouTube-յան ալիքի անցել է, եւ կուզեմ շնորհակալություն հայտնել ձեզ նաև այս տորթի միջոցով։ Անշուշտ չեմ կարող ձեզ բաժին հանել այս տորթից, բայց իմացեք, որ ձեզ համար աղոթող եմ եւ փորձում եմ շարունակել այս քարոզչության եղանակը այնքան, ինչքան ես կարող եմ այս պահին։ Եվ նաև շնորհակալություն այն բոլոր մարդկանց, ովքեր ինձ աջակցել են ժամանակի ընթացքում, այս նկարահանումների ընթացքում եւ փորձել են ինձ հուշել, թե ինչ անեմ, ինչպես անեմ, ինչպես է ավելի ճիշտ։ Իհարկե շնորհակալություն նաև ձեզ, սիրելի հետևորդներ, որ պարտաճանաչորեն ոչ միայն հետևում եք, նայում եք տեսանյութերը, այլ նաև հավանում եք, կիսվում եք եւ ինչու՞ չէ նաև ձեր մեկնաբանություններով ինձ ավելի ոգևորում եք։ Ես ձեզ խոստանում եմ եկող տարում, 2026 թվականին ավելի ակտիվ կլինեմ, ավելի շատ նյութերով, ավելի հետաքրքիր, ժամանակակից հոգևոր քարոզչությամբ, որ իհարկե բոլորիս համար օգտակար է։ Շնորհակալ եմ բոլորիդ, իմ հետևորդներ, այս տեսանյութերը հավանողներ, կիսվողներ, եւ հուսով եմ, որ շարունակելու եք ավելի ակտիվությամբ այդ ամեն ինչը անել։ Շնորհակալություն։ Աստված օրհնի բոլորիդ։